Բարձր զարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները Իսպանիայի զրուցում հասարակական գործիչ Գրիգոր Գրիգորյանի հետ։ Բարձր սպան Գրիգորյան, շնորհակալ եմ վերաբերն ընդունել համար։ Շնորհակալ եմ։ Երեք վերջապես մենք տեսանք ժողովրդական ցասում, ինչին սպասում էր ընդդիմությունն ու ամենայն դեպս միջև երեք հայտարարում էին, որ այ եթե քրիտիկական զանգված լինի, մենք այս իշխանությանը կհեռացնենք։ Քրիտիկական զանգվածը եղավ առանց որևէ ջանք թափելու, առած որևէ քարոշչական աշխատանք տանելու, Նիկոլ Փաշինյանը ելույթը լսած 50,000-ի հասնող մարդ դուրս եկավ փողոց։ Բայց մենք տեսանք, որ պրոցեսը ավարտվեց այնպես, ինչպես ավարտվեց, ձեր գնահատականը։ Քանի որ դուք էլ եք մասնակցել։ Այո, ես իմ վերջի հանրահավաքը, որին ես մասնակցել եմ, եղել էր 20 թվականի ապրիլի 5-ը, դրանից հետո ես ելնելով իմ անձնական նկատառումներից չէի մասնակցում իրենց ընդդիմադիր հռչակած ուժերի հավաքներին, բայց երեկ, երբ որ ես մեր երկրում իշխանությունը բռնազավթած այդ խմբավորման պարագլխի ելույթը լսեցի, անկախ նրանից, թե որքան ժողովուրդ այնտեղ կլներ, ես իմ մարտական ընկերները, շատ այլ ընկերներ, մենք բոլորս դեպի Բաղրամյան ուղղվեցինք։ Գնահատականս հետևյալն է, այսուհետև ես համարում եմ, որ սա իմ անձնական կարծիքն է, իրենց ընդդիմադիր հռչակած ուժերը պարզապես բարոյական իրավունք չունեն որևիցե մի մեղադրանք հնչեցնել մեր ժողովրդի հասցեին, որ ահա չի հավաքվում քրիտիկական զանգված եւ այլն եւ այլն, որովհետեւ մեր ժողովուրդը իրեն շատ գիտակից դրսեւորեց եւ պատրաստական ցանկացած նույնիսկ շատ սուր լուծումների նրանք ուղղեցին դեպի Բաղրամյան, ասեմ ձեզ, որ Հանրապետության հրապարակում էլ հոսբազմություն էր հավաքված։ Ես ճիշտ ասած չգիտեմ, թե ինչու էին այդ երկու տեղերը հավաքվել եւ ինչու Բաղրամյանում հավաքված ժողովուրդը ամեն գնով պահվեց Բաղրամյանում եւ չմիացավ Հանրապետության հրապարակի մեր հայրենակիցներին։ Բայց այնուամենայնիվ ասեմ, որ այլևս որևիցե մի շահարկում, որով այսքան ժամանակ իրենց ընդդիմադիր հռչակած ուժերը կերակրում էին, հա, այսպես ասեմ, մեր ժողովրդին, որ ահա չի հավաքվում քրիտիկական զանգված, ահա չի ստացվում սա, չի ստացվում նա, ոչ, քրիտիկական զանգվածն էլ էր հավաքվում այս երկու ամսվա ընթացքում, երեք ամսվա ընթացքում, մարդիկ դուրս էին գալի փողոց, բայց իրենց ընդդիմադիր հռչակած ուժերը իմ կարծիքով պարզապես արդար չեն եւ իրենց հավատացող ժողովրդի հետ, եւ միգուցե չեն ուզում, ցանկություն չունեն խոստովանել, որ նրանք ունեն կամ վճռականության պակաս, կամ ունեն որոշակի վախեր, կամ գտնվում են համագործակցության մեջ այս իշխանությունը բռնազավթած խմբավորման հետ։ Այնուամենայնիվ ես կարող եմ ասել, որ երեկվա հանրահավաքը, ինքնաբուխ հանրահավաքը չհասավ իր նպատակին, որովհետև արտաքին ներգործություն եղավ եւ մարդկանց ցասումը ուղղվեց։ Ովքեր էին ներգործողները, դուք խնդիր չունեք անուններ տալու, այնպես որ մենք խնդիր չունենք այդ անունները հնչեցնելու։ Ես պարզապես ում տեսել եմ, հա, որ բարձանում էին հարթակ, դուք գիտեք, որ ես հարթակից խոսել չեմ սիրում, բայց ես գտնվում էի հարթակի շատ մոտիկ եւ տեսնում էի տարբեր սկզբում դա այն կնոջ անունը Կարինտոնոյան։ Այո, Կարինտոնոյանն էր, ասենք Գևորգ Գևորքյանն էր, մեր մարտական ընկեր, մի երիտասարդ գործիչ է, կա Կարեն Արայանն էր, դրանից հետո ինչ որ Զովածին ծառայողների ծնողները բարձացան, հարթակ ասելիք ունեին, դրանից հետո, բայց ես ձեզ ասեմ, որ այդ ամբողջ ընթացքում ժողովուրդը շատ վճռականորեն պահանջում էր գործողություն, պահանջում էր իրենց տանել գործողության, բայց նրանցից եւ որևիցե մեկը չփորձեց
նման։ Ինչ գործողություն պետք է անել, դուք էլ մասնակից եք, օրինակ նույնչ է ասում, ինչ պետք է 100 օր չարվեց։ Ես ես ասեմ, ես պարզապես միտքը ավարտեմ, հա, ձեր հարցի նախորդ հարցի պատասխանը, դրանից հետո հարթակում հայտնվեցին անդիմադիր իրենց հրճակած ազգային ժողովի պատգամավորները, որոնք սկսեցին իմ համար շատ տարօրինակ ինչ-որ ելույթներ ունենալ, ասել, որ ահա ստորագրություններ ենք հավաքում, մի ժամ ժամանակ ենք տալի, որպեսզի նրանք տներից գան, հետո հայտարարեցին, որ նրանք տներում չեն, 18 պատգամավոր, ես չէի կարողանում պարզապես հասկանալ այս մարդիկ ինչ են անում և ինչու են դա անում։ Մենք գործ ունենք իշխանությունը բռնազավթած հայրենադավ խմբավորման հետ, մենք գործ ունենք մեր երկիրը կործանող խմբավորման հետ, մենք գործ ունենք մի խմբավորման հետ, որը տապալել է սահմանադրությունը, որը գործում է ապօրինի, որը անում է այն ինչ ուզում է, ում ուզում դատում է, ում ուզում կալանավորում է, ում ուզում սպանում է, և նրանց հետ այս պայմաններում, երբ որ պատերազմ է ընթանում երկրում, չի հայտարարվում ռազմական դրություն, ոչ մի բան չի հայտարարվում, ըստ օդում կախված հավաստի լուրերի, նույնիսկ մեր զինուժին թույլ չեն տալի իր ամբողջ ուժով գործել, հա, և այդ ամենի դեպքում դուրս են գալի ինչ-որ մարդիկ, արդեն չեմ կարող ասել ընդդիմադիրներ, ու սկսում են խոսել օրենքից, սահմանադրության կետերի համապատասխանությունից, այդ որ մի սահմանադրության կետով են գործ է հայրենադավերը, որ դուք հիմա նույն սահմանադրական ճանապարհով այդ, կներեք, բայց պետք է ձեր եթերում ասեմ, ես միշտ զերծ եմ մնում օգտագործել ոչ եթերային բառեր, բայց ես ձեր եթերում պետք է ասեմ, այդ մտավոր ձեռնաշարժությամբ զբաղվելը և ժողովրդի ցասումը արհեստականորեն լրացնելը կամ ուղղել իրենց հաջո կամ իրենց ցանկալի ուղղությամբ, դա ես այլ կերպ քան սրիկայություն գնահատել չեմ կարող, որովհետև այդքան ժողովուրդ հավաքված, այդքան վրդովված ժողովուրդ, որը մի մեծ պոտենցիալ ուներ, երեք շատ բան կարող էր փոխվել, որը չփոխվեց, դրա փոխարեն մարդիկ դուրս եկան ինչ-որ սկսեցին կարդալ, Կարին Տոնոյանը ասում է հրապարակեք այդ թուղթը, հետո դուրս է գալիս Արամ Վարդևանյանը, սկսում է ազգանուն առ ազգանուն կարդալ, հետո դուրս են գալիս, այսինքն ամեն ինչ արվում էր, ըստ իս, դա իմ անձնական կարծիքն է, նրա համար, որպեսզի հանգարց որևիցե մի գործողություն չկատարվի վճռական, որպեսզի զսպեն, այնպիսի տպավորություն է, որ մեր իրենց ընդդիմադիր հարչակած ուժերը ինչ-որ մի պայմանավորվածություն ունեն այս հայրենադավերի հետ, ընդ որում բարձր հովանու ներքո, իսկ ես պետք է կրկնեմ իմ կարծիքը, որը ես նախորդիվ հայտնել եմ այլ եթերներում, որ ես համարում եմ, որ և այսօրվա պարլամենտական ընդդիմության, և այս հայրենադավ խմբավորման կուրատորները նույնն են, դա իմ կարծիքով Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունն է, և պայմանավորվածություն կա։ Պարլամենտական ամենամեծ խմբակցությունը առաջնորդը Ռոբերտ Քոչարյանն է, իրենել են ուղղորդում։ Ես այսօր, դա իմ կարծիքն է, ես այլևս չեմ համարում, որ Ռոբերտ Քոչարյանը ունի պարլամենտում խմբակցություն, իմ կարծիքով ամենամեծ խմբակցությունը պարլամենտում, եթե անուններով չնայենք, այլ ըստ անձերի և նրանց համախմբող կենտրոնի, դա Հանրապետության երրորդ նախագահն է, այն որ որոշ, այսպես ասեմ, երես փոխաններ գտնվում են Հայաստան դաշինքում, դա իմ համար ամենևին էլ չի նշանակում, որ նրանք Քոչարյանը թիմակիցներն են, Քոչարյան երկրորդ նախագահի թիմակիցներն են, նրանք շատ հանգիստ կարող են գտնվել Հայաստան դաշինքում, բայց գործեն ըստ երրորդ նախագահի ցուցումների, երեք մենք նաև տեսանք, որ այսպես կոչված հայտարարություն ուլտիմատումի տակ ստորագրել էր նաև Թագուհի Թովմասյանը, որը եկավ այդ շարքով անցան, դեպուտատները մտնում էին շենք շատ նենց ինքնաբավ և շատ հպարտ դեմքերով գնում էին, այն կողքից մի այնպիսի տպավորություններ, որ նրանք գնում են հերթով ականջներից բռնեն հայրենադավերին և դուրս բերեն, այդպիսի դեմքի արտահայտությունով էին նրանք շարժվում դեպի ազգային ժողով, կարծես թե նրանք գնում էին վերջնական
մեր երկրի եւ անվտանգության հարցը լուծելու։ Նույն Թագուհի Թովմասյանն էլ էր այնտեղ, եւ ես պարզապես նորից եմ կրկնում, ես պետք է ասեմ, ես չեմ վստահում պարլամենտական ընդդիմության եւ որևիցե մի քաղաքական գործ չի։ Իմ միակ նրանք, ում ես վստահում եմ, դա առաջին հերթին մեր սպաներն են, ով դեռ մնացել է հայկական բանակում, իրական սպաները, եւ մեր նրանք, ում ժողովրդի մեջ կոչում են կրվող տղաներ։ Ըստիս միակ հարց լուծողը այստեղ, եթե չլինի արտաքին ներգործություն, ապա դա կարող են անել միայն իրենք։ Եվ դրա համար առաջին հերթին, նրա համար, որ մեր բանակը, հիմա ովքեր են, մենք կարող ենք անուններ տալ, առաջ այդ մասնակիցներ, խոսողները, դրանք այդ մարդիկ բարձր, որ ուղղորդվում են ինչ-որ տեղից, հիմնական միանշանակ ուղղորդվում են, երբ որ մարդիկ կատարման պատասխանատուն ովքեր են, ես չեմ կարող այսպես ասել, այս մարդն է պատասխանատուն, այնտեղ գործում էր ցանց, ըստիս գործում էր ցանց, ինչ որ վարչապետի թեկնածու։ Դրա համար տարօրինակ Արման Թաթյանը հայտնվեց։ Շատ տարօրինակ։ Մարդ, որը ոչ մի կերպ չի մասնակցել ընդդիմադիր շարժմանը, եւ որը ըստ հայտարարությունների ունի 80% վարկանիշ։ Ու դա ըստ իշխանական լրատվամիջոցների, բայց ամեն դեպքում հա տեսեք, Արման Թաթյանը երեկ ասաց, որ ես այստեղ եմ, կարող եք իմ մասով որոշումներ կայացնել։ Այսինքն ըստ էության դա, եթե քո ազերծումը հանենք, դա ասում է, եթե ուզում եք, ես կարող եմ լինել ձեր վարչապետի թեկնածուն։ Իսկ ով էր Արման Թաթյանը այնտեղ հայտնվել, պատահական չէ։ Կարին Տոնոյանը մի քանի ամիս է գովազդում է Արման Թաթյանը, դուք հիշում եք դիմադրության շարժումն էլ երբ որ սկսեց այն բանով, որ դրան զուգահեռ Կարին Տոնոյանը Սարյանի այգում կազմակերպել էր հավաք, որին մասնակցում էր Արման Թաթյանը։ Ընդ որում Արման Թաթյանը հետաքրքիր, շատերը, ես որ գրում եմ հրապարակային սրա մասին, այսպես ցնցումների մեջ են հայտնում, բայց այնուամենայնիվ Արման Թաթյանը անտեսանելի մի գծով կապված է Նիկոլ Փաշինյանի հետ, իմ համոզմամբ, գուցե ես սխալվում եմ, ինչու՞, որովհետև Նիկոլ Փաշինյանը նման շահամոլ, Նիկոլ Փաշինյանի նման իր շահերից բխող միայն որոշումներ կայացնող քաղաքական գործիչ մենք չունենք, կհամաձայնեք այստեղ, որ մարդը իր ցանկացած քայլի հետ ու շահ ունի պահված, բայց չեմ դրա հետ կհամաձայնվեմ, բայց չեմ համաձայնվի, որ այլ նմանները էլ չունենք։ Ես չեմ ասում չունենք, հիմա շատ ունենք, ընդ որում անդիմությունը, հիմա ես մի դրվագ եմ ուզում հիշեցնել, որ շատերը մոռացել են 2017 թվականին, եթե ճիշտ եմ հիշում, չէ, դրանից առաջ, երբ դեռևս ելքամբակցությունը չկար, Նիկոլ Փաշինյանը պատգամավոր էր հակով։ Նիկոլ Փաշինյանը ընդդիմությունից միակ պատգամավորն է եղել, որ քվեարկել է Արման Թաթյանի օգտին, որպես միտ։ Հրապարակային հայտարարել է դրա մասին, ասել է, ես քվեարկելու եմ, այսպես աջակցելով Արման Թաթյանին։ Պարզ է, որ իր շահերով առաջնորդվող Նիկոլ Փաշինյանը Արման Թաթյանին քվեարկելու մեջ շահ ուներ։ Ես այստեղ մեղադրանքներ չհնչեցնեմ պարոն Թաթյանի հասցեին, բայց հարցեր կարող ենք հնչեցնել։ Այդ ի՞նչներ ստիպում Նիկոլ Փաշինյանին այդ ժամանակ քվեարկել իր օգտին, եւ ի՞նչը ստիպեց երեկ Արման Թաթյանին հայտնվել հրապարակում եւ ասել, ժողովուրդ ջան, իմ մասով կարող եք որոշումներ կայացնել։ Եվ ի՞նչներ ստիպում հարավակի մյուս մասնակիցներին ստիպել, պահանջել, որ դիմադրության շարժումը կամ Հայաստան Դաշինքը ասի վարչապետի թեկնածուի անուն։ Դուք շատ հետաքրքիր բան եք ասում, իհարկե իմ համար զարմանալի էր Արման Թաթյանի այնտեղ հայտնվելը, ինչպես իմ համար նաև զարմանալի էր, օրինակ, Էդգար Ղազարյանի կազմակերպած միջոցառումը, որի ժամանակ նա ևս ասեց, առաջարկեց իր թեկնածությունը, գիտեք, ռուսական մի հատ լավ երգ կա 80-ականների, «Վիբիրի մինյա, վիբիրի մինյա, պտիցե շերսե զավշրշնիվը դնյա», էլի, այսինքն, այս մարդիկ առաջադրում են, ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, նրանք համարում են, որ նրանք այնքան քաղաքականապես հասուն են, որ նրանք կարող են մեր երկիրը այս անդունդից դուրս բերել, այլ բան է, որ ես եւ իմ նման շատ շատերը, ներառյալ իմ մարտական ընկերները, իմ շատ այլ ընկերներ, գաղափարակիցներ նման այդպես չենք համարում։ Ինչ վերաբերում է կոնկրետ Արման Թաթյանին, դուք որ ասեցիք, անտեսանելի թելերով կապված է իշխանությունը բռնազավթած խմբավորման պարագլխի հետ, ապա ես պետք է ասեմ, որ
Ազ եթե հիմնվենք ձեր ասացի դրամաբանության վրա, ուրեմն անդիմությունը անտեսանելի թելերով կապված է այս խմբավորման հետ եւ գտնվում է համագործակցության մեջ, ընդ որում այդ համագործակցությունը ենթադրում է թույլ չտալ որևիցե ուժային սցենար։ Գիտեք, իմ համար այնքան արդեն պետք է այդ խոսքը ասեմ, զզվելի է, երբ որ իրենց քաղաքական գործիչ համարող կամ անդիմադիր համարողները կանգնում են եւ ասում են, դուք հասկանում եք, թե ինչ վտանգ է սա, 3-1, այսօր 2-ս արդեն իրենք պատգամավոր են դառը, նրանք պետք է ինձ կամ այլոց բացատրեն, թե ինչ է նշանակում պետությունը, պետական անվտանգությունը։ Կարծես թե մենք չենք հասկանում, բայց նրանք այնքան Չվելտե կարծեք, որ նրանք հասկանում են, իշխանության էլ մի խմբավորում է, որը պետական շահատվում է, այո, եւ չպետք է վտանգի։ Այս դեպքում այդ խոսքերը տեղին կլինեն, եթե համաձայն են մարդիկ, որոնք այո անընդունելի են, բայց իրենք պետական շահը պահում են։ Համաձայն եմ ձեր հետ լիովին, եթե իշխանությունը չլներ մի խմբավորում, որը բառացիորեն մեջքից հարվածեց հայ ռազմիկին, հայկական բանակը շարունակում է քանդել, որը հանձնում է տարածքներ, հայկական տարածքներ, եւ մեկը երեք մի հարց չտվեց, լավ, ով են նրանք, որպեսզի հանձնեն հայկական հողը, ով են նրանք, նրանց պետք է մաքրեր ժողովուրդը, պարզապես 100 միլիարդի հասնող, եթե փողով հաշվենք, չնայած հայրենիք փողով չի կարելի հաշվել, 100 միլիարդի հասնող տարածքներ, ռեսուրսներ հանձնած Նիկոլ Փաշինյանի իշխանության դեմ անդիմությունը վախենում է մի քանի միլիոն դրամ արժեցող դարպասները չկոտրել էր, հրելով մաթեր։ Ես ձեզ այլ բան ասեմ։ Պիկիտոնյան ասում է, պետական գույքը չպետք է վնասվի, այսինքն պետական գույքը կարելի է հանձնել միլիարդներով, բայց ուրեմն ես ձեր ասածին շատ լավ հարց բարձացրեցիք, ուրեմն առաջի հերթին պետք է ասեմ, նույնիսկ եթե մեր հողը եւ ռեսուրսները այնտեղ մենք չունենանք, դա մեր հայկական հողն է, արյունով ջրված, արյունով նվաճած հողն է, հաշվել, բայց եթե դրա առաջինը, երկրորդը, երբ որ կանգնում ասում են, ես այնտեղ լսեցի նաև որոշ ընդդիմադիրներ այսպիսի արտահայտություններ, դու կոչ եք անում ինչ որ գործողությունների, ասում է, բայց դուք հնարավորություն եք ուզում տալ ոստիկանությանը, որպեսզի նրանք վրա տան եւ ջարդեն։ Կներեք, իսկ եթե դուք այդպես վախենում եք ոստիկանությունից, ի՞նչ գործ ունեք դուք այդ հարթակում։ Երեգություն։ Դա մեկ, այստեղ բոլոր միջազգային հաշվարկներով ամեն մի քաղաքացու նեյտրալիզացնելու համար պետք է 3 ոստիկան առնվազն։ Այնտեղ 40,000 մարդ կար, այսինքն այդ 100,000 ոստիկան որտե՞ղ է։ Ասենք թե ապրիորի եկեք պատկերացնենք, որ այնտեղ 200,000 ոստիկան կար։ Սա նման է, գիտեք ինչին է նման, երբ որ մարտի դաշտում դուք տենում ես հակառակորդը մոտենում է թշնամին եւ ասում ես եւ ավել ուժեր ունի, հա, ասում ես մի կրակեք, բա որ նրանք ջղայնանան, բա որ նրանք հրետանի կերան։ Հիմա Նիկոլ Փաշինյանը հենց այդ կերպ բավարարում սահմանին առաջ։ Հիմա եւ այս վճռականության պակասը, այս հայրենադավերին ավելի լկ, դուք տեսել եք նրանց լկտի արտահայտությունները ազգային ժողովում, լկտի ինքնագոհունակությունը։ 3-3-օյան Վահագն Ալեքսանյանը, հետո Շիրակի մարզպետ ասում է, անդիմադիրներին պետք է բռնել, Շիրակի մարզպետին ասում առանց զենքի տանել առաջնագիծ, այսինքն ասում եմ, մենք պետք է տանենք ձեզ, սպանենք ադրբեջանցիների միջոցով։ Դե ու այս տիպի էակների հանդեպ այսօր իրենց ընդդիմադիր հրճակածները կոչ են անում, չվնասեք պետական գույքը, ասում է, դուք քրյա, դուք հասկանում եք, դուք քրյական, դուք նախադեպ եք ստեղծում, որպեսզի ոստիկանությունը խառնվի, իսկ երբ որ ասում են գնանք պատգամավորների տները, դա այսինքն նախադեպ չի, ոստիկանությունը չի կարող։ Հետո բարձրացի, գիտես որտեղից ընդդիմադիրները գիտեն, որ բոլոր պատգամավորները տանը չեն։ Իսկ մի հատ բան ասեմ, ուրեմն եթե մեր ընդդիմադիրները որոշել են հավասարվել այս հայրենադավերին, մնում էր ասեին, եկեք դագաղներ վերցնենք, փողոցներով մանգանք եւ տանենք իրանց տների մոտ դնենք։ Չի կարելի, հասկանում եք, տունը դա օջախ է, չի կարելի սրբապղծությամբ զբաղվել, չի կարելի ընթորինակել լկտիությունը եւ սրբապղծությունը, չի կարելի։ Պան Գրիգորյան, քանի որ չարով չարի դեմ չեմ պայքարում, քանի որ կներեք, ես մի բան ասեմ, էլի հարգելի Բորիս, այդ տներում երեխաներ կան, տարեցներ կան, դու կոչ եք անում, որպեսզի ժողովուրդը գնա տները մտնի, հասկանում եք, դա այնքան անհեթեթ մի միտք էր, որին ես ի սկզբանե դեմ էի, պարզապես ես, քանի որ հարթակում այնտեղ այդ պահին ստեղծվեց մի իրավիճակ, երբ որ մեր ընդդիմադիր իրենց հրճակածները պարզապես էքսպրոպրիացիա են ենթարկել խոսափողը,
Եվ Կարին Տոնոյանը ասեց, այլևս ոչ մեկին, եթե չեմ սխալում, ասեց, չեմ տալու խոսափողը որպեսզի ելույթ ունենա, նման ինչ որ մի բան ես լսեցի, պարզապես ես էլ շատ շատերն էլ այնտեղ ասում են, այս ինչ եք դուք անում, բավարար է խաբեք, բավարար է այդ խոսքերի տարապով փորձեք ցասումը ուղղել այլ կողմ, եւ այն ինչ որ տեղի ունեցավ, ես դա գտնում եմ. Ես պետք է դա իմ կարծիքն է, ես դա դավադրություն եմ համարում։ Պան Գրիգորյան, հարցը դուք ոչ միայն հասարակական գործիչ եք, դուք ինքն մարտական ընկերն եք, մենք միասին պատերազմ ենք եղել, մենք անկեղծ եք միշտ զրուցում, այդ հնարավորություն շատ քիչ էր եթե լինում։ Դրա համար այսպիսի հարց կտամ, ինձ վերլուծությունն է, երեկվա գործողությունները նայելով։ Ես ինձ վերլուծությունը հետևյալը, որ ինչ որ անտեսանելի ուժ, որի անունը հիմա չեմ տալիս, որովհետև վստահ չէ, որ հենց այդ անունն է, ամեն կերպ փորձում էր հաստել նրան, որ կամ վարչապետի թեկնածուի անուն հնչեցի Ռոբերտ Քոչարյանի անունը եւ պրոցեսը տանեն տապալման, դրանով վերջնականապես նեյտրալիզացնել Ռոբերտ Քոչարյանին, կամ հաստել նրան, որ Ռոբերտ Քոչարյանը հրաժարվի քաղաքական իր հավակնություններից, եւ ես վստահ եմ, որ երեք ասեմ, որ եթե որ վարչապետի թեկնածուն Ռոբերտ Քոչարյանը չէ, այլ օրինակ Արման Թաթույանը, երեք հանրավակ այդպես չէր ավարտի, իրը կգրավեն եւ ազգային ժողով, եւ իշխանություն կփոխեն։ Ես ինչ եք կարծում։ Ես ձեր այդ համամիտ եմ, բայց ես նաեւ պետք է ավելացնեմ, որ այդ ձեր կոչված, որ դուք չնշեցիք այդ անունը, բայց ես ձեզ ասեմ, որ ընդ որում իմ կարծիքով մենք երևի նույն մարդու եւ մարդկանց մասին ենք խոսում, մի այսպիսի բանաձև են առաջարկել մեր ժողովրդին, կամ եթե ուզում եք փոխվեն հայրենադավերը, գալու ենք մենք, կամ մենք չենք թողնելու որևիցե մեկը գա վայելեք ձեր հայրենադավին, այսպիսի մի բանաձև են ստեղծել, որևիցե մի այլ անդիմադրի։ Բայց դուք այդ միտումը տեսակ, որ ամենը փորձում են Քոչարյանին բերել առաջին պլան, այն նպատակով, որ կան վերջնական տապալեն։ Երեք ես շատ կներեք, բայց պետք է ասեմ, շատ կեղտոտ խաղերի ականատես եղանք, ոչ միայն ես, այլ նաև իմ մարտական ընկերները, որոնք, ну, ինձ թվում է դուք բոլորը մեր հանդիսատեսն է, ճանաչում են Շահե Աճեմյանին, մի մարդ, որը 30 տարի է այստեղ բնակվում է, որ իր ամբողջ կյանքը նվիրել է բանակին, անձնավիրաբար մասնակցել բոլոր պատերազմներին, ոչ պաշտոն է ցանկանում, ոչինչ, նա միշտ գալիս է հանրահավաքներին, անկախ նրանից թե ով է դա անում, նա բոլոր հանրահավաքներին մասնակցում է։ Պատկերացրեք, որ այդ մարդուն էլ հասցրեցին այն աստիճանի, որ նա հիասթափվեց եւ ասեց, ես գնում եմ։ Իսկ այդ մարդուն հասցնել հիասթափության շատ դժվար է, որովհետեւ նա շատ կուրորեն հավատալով նա բոլոր հանրահավաքներին գալիս էր։ Հիմա ձեր ասածը, ես համաձայնվելով, որ նման խաղել կար, այ փորձում էին վերջնականապես երկրորդ նախագահային խաղից հանել, բայց նաև դրա հետ զուգահեռ այլ խաղեր էին կատարվում, մի խումբ փորձում էր նեյտրալիզացնել ժողովրդի ցասումը, մյուս խումբը առաջ էր բրդում եւ փորձում էր գովազդել, ասենք ըստիս Արման Թաթոյանին փորձում էին առաջ բերել, մյուս խումբը փորձում էր կանգնած այ ժողովրդի մեջ գորալով, ով է վարչապետի թեկնածուն, հա այդ օրակարգը գորում էին, ով է թեկնածուն, ով է թեկնածուն, դա այդ օրակարգը առաջ բերելով իմ ասած իրականացրեց, եւ այս ամբողջ ցանցը գործում էր եւ ժողովրդի մեջ կային մարդիկ եւ հարթակում կային կանգնած մարդիկ, նրանց այս համակարգված եւ մաստ ամենայնի դերերը արդեն բաժանված էին, կամ տեղում բաժանվեցին, կամ նրանք արդեն իրենց դերակատարությունը իմանալով եկել էին այդ հանրահավաքին, նրանք ամեն ինչ արեցին, որպեսզի, այլ խոս չեմ գտնում, փչացնեն ամեն ինչ, որովհետև երեք, ես նորից եմ կրկնում, երեք հավաքվել են մի հոս բազմություն, վճռականորեն տրամադրված, եւ երեք շատ բան կարող էր փոխվել մեր երկրում, բայց այս մարդիկ նույնիսկ այս ծանրագույն վիճակում, այս ծանրագույն վիճակում կրկին մտածում են քաղաքական դիվիդենդների մասին, շատ են նմանեցնում այ 100 տարի առաջ, հիշում եք, երբ որ մարդ որոշ քաղաքական ուժեր ասում էին, թող Հայաստանը լինի թե 10,000 քառակուսի կիլոմետր, բայց ղեկավարը լինենք մենք, այ նույն պատմությունն է հիշեցնում ինձ սա, որ այնտեղ մեր տղաները կենաց մաուկրիվ են տալի մեր երեխաները, մենք զոհեր ենք տալի, մեր հողի համար զոհեր ենք տալի, այստեղ կարծես թե մարդիկ ու ինչ-որ խոսակցություններ,
Հետո այնտեղ ընդդիմությունը դեռ չի չի պատրաստվում իր պլանները բացել։ Կներեք, իսկ ով է ասել, որ ես մի հատ հարց տամ, էլի կներեք, միգուցե ձեր եթերը այն ժամը արդեն վերջանում է, բայց ես պետք է սա ասեմ։ Իսկ ով է ասել, որ իրենց ընդդիմադիր հրճակածները պետք է որոշեն ով դիլնի երկրի ղեկավարը։ Այլևս նման բան չկա։ Մենք չունենք ոչ սահմանադրություն, մենք չունենք ազգային ժողով, մենք չունենք կառավարություն, մենք չունենք պետական անվտանգություն, մենք չունենք պաշտպանության նախարարություն։ Մեր ազգը եւ հայ ռազմիկը լքված են այդ բոլոր կառույցների կողմից, իսկ այդ կառույցների մեծ մասը աշխատում է հոգու թշնամու։ Այնպես որ մենք ժամ առաջ, օր առաջ, նորից եմ կրկնում, առաջին հերթին արտաքին թշնամու դեմ պայքարելու համար, Բորիս, օր առաջ, րոպե առաջ պետք է ազատ արձակվեն Միքայել Արզումանյանը եւ բոլոր նրանք, ով իրական հայկական բանակի սպա է, որպեսզի նրանք կարողանան զսպել։ Եվ ես ձեզ միջալոց ասեմ, Միքայել Արզումանյանի կալանքը այս պատերազմական գործողություններից նախորդող օրերին ես եւս չեմ դիտում պատահականություն։ Նրանք նեյտրալիզացրեցին Միքայել Արզումանյանի նման մարտական գեներալին, որովհետև Միքայել Արզումանյանի նման գեներալը նույնիսկ այս ողբերգական վիճակում կարող էր այնպիսի պաշտպանություն կազմակերպել, որ փշրել թշնամու ատամները։ Հասկանալի է, շնորհակալ։ Մենք պետք է օր առաջ նորից թույլ տվեք, ես ձեր եթերից օգտվելով դիմեմ մեր բանակայիններին, մեր բանակային սպաներին, նրանք կարող են հարց լուծել, հավատացեք, որ կամավորները, այն տղաները, որոնց ժողովուրդը ասում է կռվող տղաներ, ամեն ինչով կաջակցեն, թող մեր բանակային իրական գեներալները, ինչպիսին են Միքայել Արզումանյանը, ինչպիսին են Գրիգորի Խաչատուրովը, իրական սպաները, այսօր դրա պահն է, օրհասական իրավիճակ է, մեզ պետք չի միանձնյա ինչ-որ վարչապետ կամ բան, միակ իրավիճակը ուղղելու այսօր ելքը դա զինվորականների իշխանության գալն է եւ ռազմական դիկտատուրան որոշ ժամանակ, որպեսզի մենք կարողանանք մեր մեջքը ուղենք, որպեսզի մենք կարողանանք բոլոր բացթողումները շտկենք, այսքանը։ Շնորհակալ եմ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում եի Գրիգորի Գրիգորյանի հետ, տեսություն կհանդիպենք։